Ջուրը մեր մոլորակի ամենաթանկ ռեսուրսն է, որի պահպանությունը կենսական նշանակություն ունի մարդկության, բուսական եւ կենդանական աշխարհի վրա։ Ջրերը պետության սեփականությունն են եւ տրվում են միայն օգտագործման։ 2023 թվականի օգոստոսի 3-ի կառավարության նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսելով հանրապետությունում առկա ջրի ճգնաժամի մասին անդրադարձավ Արարատյան դաշտավայրում գործունեություն իրականացնող ձկնաբուծական տնտեսություններին։ Անհրաժեշտ է բոլոր մակարդակներում ջրի նկատմամբ մեր վերաբերմունքի փոփոխություն, որովհետև ըստ էության ջրի ճգնաժամը արդեն Հայաստանի Հանրապետությունում է եւ դա մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում ջրի ճգնաժամը գլոբալ բնույթ է կրում, իսկ Հայաստանում այդ ճգնաժամը խորանում է ենթակառուցվածքների ըստ էության բացակայությամբ կամ մաշվածությամբ եւ երկրորդը ջրի նկատմամբ մեր ունեցած վերաբերմունքով։ Ջուրը հանրապետությունում չի կառավարվում եւ սա լրջագույն խնդրեմ է, որտեղ մենք պետք է շատ լուրջ որոշումներ կայացնենք։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք մոտենում ենք որոշումների կայացման փուլին, ամեն անգամ էլի 6 ամիս առաջ սկսում է նույն գործընթացը։ Հիմա էլ մենք խոսում ենք որոշումներ ենք կայացրել ձկնաբուծարանների փակ ցիկլի անցնելու վերաբերյալ, կացրել ենք որոշում անցած տարի։ 2022 թվականի հուլիսի 7-ին հողային օրենք 316N օրենքի ընդունման պայմանավորված Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում կատարվել են որոշ փոփոխություններ, որոնք անմիջականորեն ներազդում են ձկնաբուծության վրա։ Նշված օրենքի 27-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքի 37.3-րդ հոդվածը լրացվել է 4-րդ մասով, համաձայն որի հորատանցքի միջոցով ստորերկրյա քաղցրահամ ջրերի օգտագործում իրականացնող ձկնաբուծարաններում գործունեություն պետք է իրականացնեն փակ շրջանառու համակարգով։ Նույն օրենքի 39-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն, մինչև օրենքի ուժի մեջ մտնելն արդեն իսկ հորատանցքի միջոցով ստորերկրյա քաղցրահամ ջրերի օգտագործում իրականացնող ձկնաբուծարաններում փակ շրջանառու համակարգի տեղադրման ժամկետ է սահմանվել 2024 թվականի հունվարի 1-ը։ Վերանշված օրենսդրական փոփոխության նպատակն է Արարատյան արտեզյան ավազանի ջրային պաշարների վերականգնումը։ Նախ ես ուզում եմ վերադառնամ բանի սննդի անվտանգության ոլորտին եւ մենք մեզ հարց պետք է տանք։ Այդ ձկնաբուծարաններում երբ որ այդ ձկի բթման պրոցեսը տեղի ունենում, շուկայում հայտնված արտադրանքը ինչքանով է համապատասխանում սննդի անվտանգության կանոններին, դա ինչ ազդեցություն է ունենում մեր առողջապահական համակարգի ծանրաբեռնվածության վրա։ Եվ ես ընդհանրապես կներեք, համաձայն չեմ այդ տրամաբանությանը, որ մենք պետք է անընդհատ բանի այդ պատանդի կարգավիճակում անընդհատ որոշումներ կայացնենք, փոխենք, որոշումներ կայացնենք, փոխենք։ Ոչ, մենք տարի ու կես առաջ ենք այդ որոշումները կայացրել և մարդկանց ժամանակ ենք տվել, որպեսզի ներդրումներ անեն։ Իսկ ով է ասել, որ պետք է եկամուտներ ստանան, կասկածելի արտադրանք թողարկեն շուկա, հետո էլ անընդհատ բան անեն, անընդհատ շանտաժի միջոցով, թե բանը կսնանկանանք, ես կանենք, է ձեր ռիսկն է։ Ուզում եք մի հատ հաշվենք, մենք տարեկան ինչքանի ջուր ենք ծախսում, ուղղակի ծախսում, վատնում և ինչքանի ձուկ ենք արտադրում։ Պետություն ի վերջո օգտակար գործողության գործակիցը ինչքան է, այդ հաշվարկը որևէ մեկը արել է, ես կարծում եմ լուրջ հաշվարկ չի արվել, այսինքն մենք արտադրված ձկի եւ ոչ մեկ չի, այդ է ջրի նկատմամբ վերաբերմունք, հետա ոչ մեկ չի հաշվում, այդ պետությունը ինչքան կորցրեց, որ այդ ջուրը մտավ ջրավազան, դարձավ ձուկ ու գնաց կորավ, տասնյակ տարիներ միլիարդներ են պետք այդ ջրային ռեսուրսները վերականգնելու համար, այս բալանսը որևէ մեկը հաշվել է, իհարկե չի հաշվել։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհակառակը ձկնարդյունաբերությունը ոչ մի բան չի սպառնում, եթե մենք նկատի ունենք ձկնարդյունաբերություն եւ ոչ թե ջրերի վատնում։ Եվ մենք, ես հստակ ասել եմ, չի փոխվելու այդ որոշումը, չի փոխվելու։ Ես նախարարին դեռ 3 ամիս առաջ եմ ասել եմ ոլորտի ներկայացուցիչներին հրավիրեք եւ ասեք, որ չի փոխվելու այդ որոշումը, փակվելու են, թող փակվեն, որովհետեւ ոչ մեկ իրանց իրավունք չի տվել հարային պետական ռեսուրսը օգտագործել բան անելու համար, ասենք ենթադրենք կասկածելի որակի արտադրանք շուկան նետելու համար։ Եվ ես հանձնարարում եմ, որ սննդի անվտանգության տեսչությունը
Շատ խիստ վերահսկողություն սահմանի, արդյոք ձկնաբուծարաններում արտադրված արտադրանքը համապատասխանում են սննդի անվտանգության ստանդարտներին։ Եվ այդ լոբինգի բոլոր միջոցներն էլ բան արեք, դադարեցրեք, որը մեկը իմ մոտ չմտնի, ասի գիտեք ինչ, եկեք ամեն դեպքում այդ որոշումը չի հետաձգվելու։ Թող գնան, մենք էլ ներդրումների աջակցության ծրագիր ունենք, լիզինգի ծրագիր ունենք, ամեն, այսինքն այսօր չկա, տեխնիկան առնում են պետությունը աջակցում է, ներդրումը առնում են պետությունը աջակցում է, այսինքն ամեն ինչով աջակցում ենք, պետք է մարդիկ վերաբերմունքը փոխեն առաջին հերթին ջրի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունում ձկնաբուծությունը հայրենական եզակի արտադրություն է, որը ինքնաբավ է, այսինքն ապահովում է ոչ միայն տեղական շուկայի պահանջարկը, այլև արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն, որտեղ ևս զգալի պահանջարկ ունի։ Շուրջ 21 տարի է, որ զբաղվում ենք ձկնաբուծությամբ, բայց որ տեղափոխվելուց հետո Հայաստան ավելի խոշորացվեց և Max Fish ընկերությունը 12 տարի է արդեն գործում։ Տեղյակ ենք, որ պետք է անցնենք հունվարի 1-ից 24 թվականի փակ համակարգի շրջանառու, բայց չեն բացատրել դա որն է։ Մենք փորձը տեսնում ենք, որ պետությունը դրել է Սևան իշխան կազմակերպությունը և պատկերացնում ենք, որ դա նկատի ունեն այդ փորձը։ Մենք արդեն մեծ ռիսկերով ենք աշխատում, կոնկրետ ձկնաբուծությանը ոչ մի աջակցություն չկա, ոչ մի, որ պետությունը ասում է, ունենք լիզինգներ, դա մաքրման ցեխերին, բոլորին վերաբերում է, բացի ձկնաբույսներից։ Ոչ մի աջակցություն չկա։ Տարեկան 3600 տոննա արտադրողականությամբ աշխատում ենք շուրջ 10 տարի։ 3600 տոննան էլ մենք վաճառում ենք Ռուսաստանի Դաշնությունում, բոլոր մեր ընկերների հետ, գործընկերների հետ, ում հետ աշխատում ենք երկար-երկար տարիներ, շուրջ 6-10 տարի է մարդկանց հետ, բոլորը գոհ են, բոլորը ունեն համատելու ինչի հետ, գնում են Չիլիից, գնում են Ասեցիայից, գնում են Կարելիայից, գնում են Ֆարերսկի Օստրովա, Նորվեգիա, և մեզ հաստատելով ասում են, որ մերը առաջի տեղում է որակով։ Եթե վարչապետը ասում է, որ ինչ-որ խնդիրներ կան, մենք տեղակ չենք, որովհետև մեր գործընկերների կողմից ոչ մի անգամ ոչ մի խնդիր չի առաջացել։ Ամեն չափաբաժինը, որ պետք է արտանենք, մոտավորապես 10 տոննա, 20 տոննա, 30 տոննա, այդտեղից սննդի անվտանգությունը վերցնում է նմուշներ, ստանում ենք պատասխանը, որ ոչ մի խնդիր չունենք, նոր արտահանում ենք։ Ամեն ինչ գտնվում է սննդի անվտանգության գործունեության ներքո, բոլորը ստուգվում է, ձուկը նոր դրանից հետո դուրս է գալիս երկրից, ու ոչ մի անգամ ոչ մի խնդիր չենք առաջացրել, որովհետև դա նաև ստուգվում է Ռուսաստանում։ Եթե ստեղ ինչ-որ խնդիրներ լինի, աչք փակեն մեր սննդի անվտանգությունը, այնտեղից հետո խնդիրներ կառաջանա և մեզ թույլ չեն տալու որևէ քանակ արտահանել Ռուսաստանի Դաշնություն։ Մեր արտադրանքի որակը պայմանավորված է նրանով, որ մենք բեղնավորված ձկնկիթը բերում ենք Ֆրանսիայից, համարվում է առաջինը, Ակվալանդը, որի ներկայացուցիչը ես եմ Հայաստանում, ամենավորակովը, դրանից հետո մենք պահում ենք ջրով, որը արտիզյան ավազանից է, որը կլոր տարի նույն ջերմաստիճանն է, և երրորդ գործոնը դա կերն է, որը մենք բերում ենք Եվրոպայից, ամենավորակով կերերը աշխարհում առաջատարներից ենք օգտվում, և դրանով պայմանված է, որ մեր ձկան որակը միշտ Ռուսաստանի Դաշնություն համարվում է առաջինը։ 2005 թվականից այս գործունեությամբ ենք զբաղվում։ Հիմնականում բուծում ենք ծիածանափայլ իշխան հայրատրային համակարգով, նասոսներով ջուրը հետ ենք վերադարձնում, ավելացնում ենք քանակը հոսք ապահովելու համար։ Մենք բազմիցս համապատասխան մարմիններին դիմել ենք, որպեսզի մեզ ներկայացնեն, ինչ է այդ փակ համակարգը, մինչ օրս ոչ մի պատասխան չենք ստացել, բնականաբար չենք էլ իմանում դա ինչ է։ Ասում են փակ համակարգ, հետո ասում են մի շեշտվեք դրա վրա շրջանառու համակարգ, բայց հասկանալի մեզ ոչ մի բան իրանք չեն ասել, մենք ինչ պետք է անենք։ Մեր ձուկը շատ որակով Ռուսաստանի Դաշնությունում, ռուսական շուկայում համարվում է բրենդ, մեծ պահանջարկ ունի,
Ես տնտեսությունում մենք մեծ ներդրումներ ենք արել, երկու բասեինը սարքել ենք 4, 4-ը 8, 8-ը 16, մեծ ներդրումներ է արած, հետո ի վերջո ես Ռուսաստանի դաշնությունից թողել եմ ամեն ինչ, եկել եմ հայրենիք. Խնդրում եմ, որ կառավարությունը մեզ աջակցի, գնահատի մեր աշխատանքը, մենք մեծ աշխատանք ենք անում, մենք մեր ձուկը 1 կիլո քաշ ստանալու համար ծախսում ենք տարի ու կես ժամանակ, որը որ արդեն փաստում է նրա մասին, որ մեր ձուկը շատ որակով ու բթաց չի, ոնց որ վարչապետն էր ասում, չենք կարա տարի ու կես բթենք, որ մի կիլո ստանանք, էլի նորմալ որակի ձուկ է, հետ էլ օրեցօր ծավալները, որ ավելանում է, պահանջարկից է գալիս, եթե ձուկն էլ որակով չլիներ, պահանջարկ, մեծ պահանջարկ չէր ունենա։ Մեր տնտեսությունում ջուրը 4 անգամ օգտագործում եմ, նոր դուրս է գալիս դրինաժ, որը որ գյուղատնտեսության ոռոգման համար շատ որակյալ ջուր է։ Կարելի է շատ չնչին գումարներով վերականգնել այդ պոմպակայանները և մղել գյուղատնտեսության ոռոգման նպատակով։ Այսօր Հայաստանում գործունեություն են ծավալում 100-ից ավել ձկնաբուծական տնտեսություններ, որոնք հիմնականում օգտվում են Արարատյան արտեզյան ավազանից։ Ձկնաբուծական տնտեսությունները մշտապես գտնվում են սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ուշադրության կենտրոնում, և վերջինս իր օրենսդրական լիազորությունների իրականացման շրջանակում տրամադրում է համապատասխանության սերտիֆիկատներ թե տեղական շուկայում և թե միջազգային շուկաներում ձուկը և ձկնամթերքն իրացնելու համար։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը ձկնաբուծական տնտեսություններում իրականացնում է հետևյալ վերահսկողության ձևերը. Դրանք ստուգումներն են, անասնահամաճարակային մշտադիտարկումն է և վարչական վարույթն է։ Ստուգումները լինում են ինչպես տարեկան, այնպես էլ արտապլանային, այսինքն ահազանգերի հիման վրա, ինչ-որ դեպքերի հիման վրա, եթե լինում են, մենք իրականացնում ենք ստուգումներ։ Արտահանվող ձկնամթերքը ենթարկվում է լաբորատոր հետազոտությունների և լաբորատոր հետազոտությունների հիման վրա արդեն տրվում է արտահանման սերտիֆիկատները, առանց որի ընդունող երկիրը չի ընդունի, և մենք չենք թույլատրի ձկնամթերքի արտահանումը։ Բացի ձկնամթերքից, լաբորատոր հետազոտության են ենթարկվում ներկրվող և տեղում արտադրվող ձկանկերերը։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը իրականացնում է վերահսկողություն և ներմուծված և Հայաստանում արտադրված գերերի նկատմամբ։ Ներմուծվող, արտահանվող և ներքին շուկայի համար օգտագործվող գերը համապատասխանում է ԵԱՏՄ սննդամթերքի անվտանգության մասին, սննդամթերքի փաթեթավորման անվտանգության մասին, ձկան ձկնամթերքի անվտանգության մասին նորմատիվ փաստաթղթերին։ Վարչապետի հանձնարարականից հետո նախաձեռնվել է ստուգում իրականացնել բոլոր ձկնաբուծական տնտեսություններում, ստուգվում է ինչպես գերի նկատմամբ անվտանգության պահանջները, դա կատարվում է փաստաթղթային, այնպես էլ ստուգվում է հենց ձուկը, որը արտադրվում է ձկնաբուծարաններում, տվյալ պահին դեռ լաբորատոր փորձակնություններ են իրականացվում, ձկնաբուծական տնտեսություններում մշտադիտարկման արդյունքում խախտումներ չեն հայտնաբերվել, փորձանմուշներ են վերցրած ձկներից, փորձանմուշների մեծ մասը հետազոտվել է, պեստիցիդներ, ագրոքիմիկատների մնացորդներ չեն հայտնաբերվել, ծանր մետաղներ չեն հայտնաբերվել փորձանմուշներում, մանրեաբանության հետ հայտնաբերվել է մի քանի խախտում մանրեաբանության, որի մասին մենք հավելել արդեն վերջում կասենք։ Արտահանման և սպառման հետ կապված մեր կազմակերպության կողմից ոչ մի խոչընդոտ չկա։ Եթե լաբորատոր փորձակնության արդյունքները գալիս են նորմալ, ձկնամթերքը շատ հանգիստ արտահանվում է։ Եղվարդի համակցված գերերի գործարան ընկերությունը Modus Crane-ում հոլդինգի կազմում իր պատմությունը սկսել է 2010 թվականից։ 2011 թվականին ուսումնասիրելով տեղական շուկան հասկացանք, որ տարածաշրջանում ամենազարգացած ձկնաբուծությունը Հայաստանում է, որը չունի տեղական կերերի արտադրություն, և որոշեցինք զբաղվել ձկան կերի արտադրությամբ։ Գերմանական և դանիական առաջատար ընկերություններից հրավիրելով մասնագետներ, ձեռնամուխ եղանք այդ նպատակի իրականացմանը, և 2013 թվականից արտադրում ենք ձկան կերեր ամսական 3000 տոննա արտադրողականությամբ։ Արտադրության մի մասը իրացնում ենք տեղական շուկայում, մի մասը արտահանում ենք Ռուսաստան, Ուզբեկստան, Ղրղստան։
Եվ այսօր վստահորեն կարող եմ ասել, որ Manana Fish բրենդը իր կայուն տեղն է գտել միջազգային բրենդների հանգյակում։ Տարեկան մի քանի անգամ մասնակցում ենք միջազգային ցուցահանդեսների, համագործակցում ենք առաջատար մասնագետների հետ եւ արտադրում ենք այնպիսի կերեր, որը լիովին իրացվում է ձկների կողմից, բավարարում է նրանց սննդարար արժեքները եւ ապահովում է նրանց կայուն աճը, զարգացվածությունը, մթերատվությունը եւ պաշտպանվածությունը։ Գործարանի լաբորանտների եւ տեխնոլոգների կողմից պարբերաբար վերահսկվում են ինչպես ամբողջ արտադրական գործընթացը, այնպես էլ ներկրվող հումքերի որակական կազմը, ինչպես մեր լաբորատորիայում, այնպես էլ այլ լաբորատորիաներում։ Ձկանկերի բաղադրության մեջ մտնում է ձկան ալյուր, ձկան յուղ, արևածաղկի ձետ, վիտամիններ, ալյուր եւ այլ բնական հավելումներ եւ էկոլոգիապես մաքուր հումք։ Ձկան կերի բաղադրությունը կարող է փոխվել կախված ձկան տեսակից։ Manana Fish ընկերության արտադրված ձկան կերի բաղադրությանը մասնակցող հումքերը զերծ են հորմոնալ հավելումներից։ Արտադրվող բոլոր կերերը ապահովված են համապատասխան որակի փաստաթղթերով, սերտիֆիկատներով։ Նշված օրենսդրական փոփոխություններից հետո ոլորտի տնտեսվարողները բազմիցս բարձրաձայնել են դրա աննպատակահարմարության մասին։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարի 2023 թվականի փետրվարի 21-ի համար 56-ա որոշման համաձայն ձկնաբուծարաններում փակ շրջանառու համակարգի ներդրման հարցերի քննարկման նպատակով ստեղծված աշխատանքային խմբի կողմից կազմակերպվել է ընդամենը 2 հանդիպում, որոնցից առաջինի ժամանակ մշակվել է իրականացվող գործողությունների ճանապարհային քարտեզ, իսկ երկրորդի ժամանակ նախարարն այցելել է ձկնաբուծարաններ, տեղում ցանոթանալու նրանց գործունեությանը եւ կիրառվող տեխնոլոգիաներին։ Թե հանդիպումների ժամանակ եւ թե գրավոր հարցումներին տրված պատասխաններով լիազոր մարմնի կողմից առկա չէ որևէ պաշտոնական պարզաբանում, թե ինչ է իրենից ներկայացնում փակ շրջանառու համակարգը, ինչպիսի տեխնիկական միջոցներ պետք է կիրառվեն համակարգի ներդրման համար, ի վերջո նշված համակարգը փորձաշրջանացել է, թե ոչ այն համապատասխանում է Հայաստանի Հանրապետության բնակլիմայական պայմաններին։ Ինչպիսի փոփոխությունների պետք է ենթարկվեն այսօրվա ձկնաբուծական տնտեսությունները։ Համակարգը պետք է տեղադրվի։ Ինչ համակարգի մասին։ Փակ շրջանառու ջրախնայող համակարգը։ Որ տնտեսությունում է դա ներդրված, կասեք, մենք ուզում ենք գնանք նկարահանում անենք, տեսնենք որքանով է արդյունավետ։ Տնտեսությունների առանձին անուններով չեմ կարող ասեմ որտեղ է, կան տնտեսություններ, որտեղ տեղադրված են։ Դուք տեսել եք անձամ։ Որտեղ է, որ մարզում է, ինձ գոնե մի հատ օրինակ։ Արարատի։ Արարատի մարզի, ո՞ր տնտեսություն։ Մասիս, Մասիսի համայնքում եմ չեմ սխալվում։ Տնտեսությունը հիմնադրվել է 2005 թվականից, սովորական եղանակով օգտագործում էր 100 լիֆտեր։ 2017 թվականին ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային կազմակերպության կողմից կառավարությանը պիլոտային ծրագիր տրամադրվեց, իսկ ՄԱԿ-ի կողմից ուսումնասիրվեց տնտեսությունները և ընտրվեց մեր տնտեսությունը։ Հիմնադրվեց 17 թվականի նոյեմբերից, աշխատեց, թվում էր շատ լավ ծրագիրը, սկզբնական խոստումները, նույնիսկ 20 լիտրով 40 տոննա ձուկ պահել, նայում ենք, որ հրաշալի բան է, բայց մեկ տարի հետո այդ ծրագիրը հանդես եկավ իր թերություններով, այսինքն ծրագիրը ստեղծվեց 1500 քառակուսի մետրը երկու ջրավազանների վրա։ Այս կիսված պատերը դեռ չկային։ Մեկ տարուց հետո խնդիր առաջացավ, այսինքն ազդեց Հայաստանի բնակլիմայական պայմանները։ Ամռանը արդեն դա զգացվեց, որ ջուրը շատ տաքանում է։ Եվ այս բոլոր ձուկը տեղափոխել, եթե իշխանը ամառը շատ տաք է, պետք է տեղափոխել, իսկ 40 տոննա ձուկը տեղափոխելու համար հարկավոր է առնվազն դատար 8 ջրավազան, որը մեկ ամիս աշխատանք էր խլում։ Պարզապես չգիտեինք ոնց կազմակերպել և մեկ տարուց հետո մտածելով որոշեցինք, որ այդ ծրագրի սխալները մենք ուղղենք։ Արանքը կտրեցինք, դարձրինք 4 ավազան, այսինքն գոնե կարող ենք մեկ-մեկ դատարկել։ Թվում էր, թե դա էլ ինչ-որտեղ կրկությունը, ամառը կպահենք թառափազգի, ձմեռը իշխան, բայց պրակտիկայում դուրս եկավ, որ դա ոչ միշտ կարողանում ես այդ փոփոխությունները անել։ Վերջին 2 տարիների ընթացքում կրեցինք ահագին մեծ կորուստներ,
Այսօր ջրի եղանակը 30 աստիճան է, բայց ջուրը այստեղ այս ֆիլտրված պայմաններում մաքուր ջուրը բտտել է ամբողջ մի կրուկ, արդեն 21-22 աստիճան է։ 20 աստիճանում արդեն իշխանը լրիվ խեղճանում, անկումները շատանում ու ամսակը դրվածքով աճ չի լինում, ընդհանրապես մինուս են գնում։ Զմռան եթե թողնենք այստեղ, սառումը ջուրը մինչև 9-10 աստիճան թերապազգին կեր չի ուտում, այսինքն նույնպես էլի տնտեսական վնաս կրելով, ձուկը նիհարելով 6 ամիս կամ 4 ամիս, դա տնտեսապես անօգուտ բան է ստացվում։ Այս բոլորի հետ գրեթե ամեն օր հոսանքի անջատումներ են լինում, տեղի անտեղի, որ ժամին պատահի, ամսվա մեջ 4 անգամ պլանային անջատումներ են անում զանգահարելով, բայց մնացած դեպքերում ավելի շատ է լինում, ոչ էլ զանգահարում են ասում։ Բոլոր սարքավորումները վարվում են իրենց տատանումներից, այստեղ տեղադրված է կամպրեսը, չեխական արդարության ինվերտարային տարբերակով աշխատում է, ցանկացած տատանումից անջատում է։ Եթե աշխատողը անձրև եղավ, չլսեց, որ անջատել է կամ ինչ-որ մի բան, այդ տատանումը չզգաց, կամպրեսորը ավտոմատ ինքը աշխատում է, բայց օդ չի տալիս, և դրա պատճառով անցյալ տարի 10 տոննա կորուստ տվեցինք, այս տարի 6 տոննա կորուստ տվեցինք, շատ մեծ ռիսկայնություն ունի։ Ասեն, համակարգը հագեցված է տեխնիկապես հագեցրեց մակը, իր միջոցներով շինարարությունը տնտեսությունը կատարեց։ Մոտավորապես ներդրվեց մոտ $300,000 գումար։ Սկզբնամասում տեղադրված են այրոլիֆտերը 2 մետր խորությունից, որպեսզի թթվածին ավելի լավ լուծվի ջրում։ Շարժում է ջուրը առաջ, վերջում տեղադրված է կեղտահավաք կոներ, կեղտը մաքրվում է, մտնում է մեխանիկական ֆիլտր, 2 հսկայական բարաբաններով փռում է, մաքրվում և գալիս է բիոֆիլտրերի համակարգը, 150 քառակուսի զբաղացնում է բիոֆիլտրերը, բիոֆիլտրից հետո մաքրված ջուրը անցնում է, գալիս է այրոլիֆտ։ Հիմա այստեղ որ նայեք, ջուրը շատ մաքուր է, բայց այս մաքրության հետ միասին այս ջրավազանների ձուկը անմիջապես չենք կարա վաճառքի ուղարկենք, առնվազն 3-4 օր պետք է մաքուր ջուրը մնա, որ համհոտ չգա։ Ուզում եմ դիմել պարոն վարչապետին։ Պարոն վարչապետ, ես 5 տարի ԿՊՀ-ական չեմ եղել, բայց հավանել եմ ձեր կուրսը, միշտ ամեն տեղ պաշտպանել եմ ձեր բարեփոխումները, և կառավարության նիստից ես լսում եմ, որ դուք ասում եք, եթե այս պայմանները փակ ցիկլի չընդունեք, թող փակվեն, փակվեն, թող փակվեն։ Պարոն վարչապետ, դուք բոլորի վարչապետն եք, դուք իրավունք չունեք այդպիսի բան ասելու, ինչպես կարելի ասել, թող փակվեն, քայքայվեն։ 11 աշխատող ունեն, 11 ընտանիք ենք պահում, երկրի բյուջեն ավելացնում ենք, չենք պակասեցնում, ոչ մեկից նպաստ չենք ստանում, ինչպես կարելի է։ Այդ նախագիծը կազմողները իրենք պատկերացում չունեն, ոչ փակ ցիկլի մասին, ոչ այս բնակլիմայական պայմանների մասին, ոչ հեծի լավ աշխատանքի մասին, ոչ մեկը չի պատկերացնում, դրա համար հենց նստած տեղում կարգադրում են, հատ փակ բառը գրում են ու չգիտեն, որ այդ փակ բանը ինչ է։ Բազմաթիվ քննարկումներ ա եղել, և մենք մատնացույց ենք արել մինչև այդ օգոստոսի 3-ը, որ որտեղ ա լուծման տարբերակը, ովքեր են ջուր գողանում, ինչպես են գողանում, արդար ձկնաբույծը ոչ մի անգամ ջուր չի գողանում, մեզ ժողովրդի թշնամի եք անում, չի կարելի այդպես։ 5 թվականից աշխատում ենք, 18 տարի, ոչ մի տարի շահույթ չենք անել, դրվել է ամբողջը տնտեսության վրա, ներդրում ենք կատարել մի քիչ, որ հզորանանք, ու այսօր գալիս ենք կոտրաստ աշտակի առաջ կանենք, որպեսզի որ փակ ցիկլը ում մտքով անցել է, դա ներդնի չհասկանալով ու ամբողջ տնտեսությունը քայքայվի, ձկնաբուծությունը կհավասարվի զրոյի, Հայաստանում չի լինի։ Ձկնաբույծները ևս անհանգստացած են ավազանի ներկայիս իրավիճակով և կողմ են ջրային պաշարների արդյունավետ կառավարմանը, քանի որ ոլորտի հետագա ճակատագիրն անմիջականորեն կապված է Արարատյան արտեզյան ավազանի ջրային պաշարների հետ։ Նրանք առաջարկում են ձկնաբուծական տնտեսությունների հետադարձ ջրերը օգտագործել ոռոգման նպատակներով, ինչը կթեթևացնի ոռոգման սեզոնի ծանրաբեռնվածությունը և կնվազեցնի ջրի կորուստները։ Մենք հիմա գտնվում ենք Մասիս ձուկ ձկնաբուծական տարածքում, որը տրամադրել է մեզ տարածք,
որ մենք իրանց հետադարձ ջրերը ողոքման համար օգտագործենք։ USAID-ի օգնությունով մենք հավաքել ենք պոմպակայան, որով ողոքումը անում ենք մենք Սայատնովա գյուղի 100 հեկտարի տարածքները ողոքվում է։ Ջուրը տվել ենք հետազոտության, ֆոսֆորը եւ ազոտը բարձր է ջրի մեջ, որը օգնում է բույսին ավելի լավ բերքատվություն ապահովելու համար։ Մինչև այս պոմպակայանի կառուցումը մեր գյուղում մի 100 հեկտար հողատարածքի չափ ռոռոքում չէր կատարվում, ջրի որակը բարձր չէր, իսկ հիմա ջրի որակը բարձր է եւ այդ հողերը մշակում ենք, ավելի լավ բերքատվություն ենք ստանում եւ զարգացնում ենք գյուղատնտեսությունը։ Ըստ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության տված սահմանման, փակ շրջանառու համակարգը ջրախնայող համակարգ է, որն ապահովում է ձկնաբուծարանների ելքային ջրերի առնվազն 40% մակրումից հետո կրկին օգտագործումը նույն ձկնաբուծարանների նույն ավազանում, հորատանկից իրականացնելով ջրօգտագործման թույլտվությամբ սահմանված ծավալի առավելագույնը 60% ջրար եւ ապահովելով ձկնաբուծարանի մուտքային ջրերի առնվազն 40% ջրախնայողություն։ Աշխարհում կա փակ շրջանառու համակարգ։ Մենք Հայաստանում նման մոդել ունենք։ Դա իշխանի գործարանն է, իշխանի վերականգնման ծրագրի շրջանակում։ Բայց մենք, այո, մենք հիմա ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք ոչ թե փակ շրջանառու համակարգ միայն, առաջարկում ենք ջրախնայող այնպիսի համակարգ, որը առնվազն 40% խնայողություն կապահովի։ Հայաստանի Հանրապետությունում փակ շրջանառու համակարգով աշխատող միայն մեկ ընկերություն կա՝ Սևանի իշխան փակ բաժնետիրական ընկերությունը, որը իրականացնում է Սևանի իշխանի մանրաձկան արտադրություն։ Փակ շրջանառու համակարգին ծանոթանալու նպատակով ձկնաբուծական մի շարք ընկերությունների ներկայացուցիչներ այցելեցին Սևանի իշխան ընկերություն։ Մեր ՌԱՍ համակարգով աշխատող մանրաձկան գործարանը նախատեսված է մանրաձուկ արտադրելու համար, այլ ոչ թե ապրանքային արտադրական ձուկ։ Նա ընդամենը նախարարը շեշտ տելա, որ խորհուրդ է տվել, որ եթե ուզում եք տեսնեք, թե ինչ է փակ համակարգը, այդ փակ համակարգը այդ մեկը ունենք, գնացեք տեսեք, բայց այն ինչ որ առաջարկում է Արարատյան դաշտավայրում ներդնելուն, տեղադրելուն, ես շատ չեմ տիրապետում այդ մանրամասներին, այսինքն կոնկրետ այնտեղ ինչ համակարգի մասին է խոսքը, միգուցե եւ դեռ քննարկումների փուլում է գտնվում, այսինքն ջրի խնայող համակարգ գոյություն ունի, ջրի խնայող համակարգ, ջրի շրջանառու համակարգ, այդ բոլորը փակ համակարգեր են, որոնք աշխատում են տարբեր նպատակների, տարբեր ձկների արտադրության, տարբեր ջրային ջրի պայմանների նկատմամբ ունեն նաև, այսպես ասած, սպեցիֆիկա, որովհետև մենք եթե խոսում ենք արտեզյան ավազանի մասին, մենք գիտենք, որ Արարատյան դաշտավայրում անգամ տարբեր հողեր, տարբեր տարածքներում գտնվող աղբյուրները, այսպես ասած, ստորերկրյա, ունեն տարբեր ֆիզիկաքիմիական ցուցանիշներ, այսինքն այդ ցուցանիշները հաշվի առնելով պետք է նոր առաջարկել այդ փակ համակարգի հստակ մոդելը։ Ներկա պահին այս մոդելը ընդամենը տեսնելը առաջարկվել է զուտեն բանի համար, որպեսզի տնտեսվարողները ընդամենը ծանոթանան ընդհանուր փակ համակարգին, որտեղ սա 90% փակ համակարգ է, այսինքն այս համակարգը համարվում է ամբողջ աշխարհում ջրախնայող ամենախնայող համակարգը։ Սա ներդրվել է կոնկրետ Սևանի իշխանի երկու ենթատեսակների աճեցման համար, պահպանության համար։ Սա մոտավորապես իր արդյունքը որպեսի չափելի լինի, մենք չենք կարող այս համակարգի արտադրական հնարավորությունները դնենք համադրության մեջ Արարատյան դաշտավայրում արտադրվող ձկնային հնարավորություն, այսինքն քանի լիտր ջրով ինչքան ձուկ են պահ։ Այս համակարգի ինքը նախատեսված չի արտադրական ձկան աճեցման համար։ Ձկնաբուծությունը, այո, հնարավոր է փակ համակարգում, բայց եթե դա մանրաձկան մասին է խոսքը, եւ համոզվեցինք, որ այստեղ փակ համակարգը ի սկզբանե մեր Հայաստանի Հանրապետությունը տեղադրել է մեր Սևանի իշխանի էնդեմիկ տեսակը պահպանման նպատակով, եւ արտադրական նշանակության համար այս համակարգը անիրագործելի է։ Մենք ասում ենք, այսօր գոյություն ունի տիրազուրկ հորեր։ Հայաստանի Հանրապետության ջուրը Արարատյան դաշտավայրի ինքնավերականգնվող պաշար է։ Եթե համապատասխան այդ հորերը փակվեն, այդ ինքնավերականգնվող պաշարը կգա կհավասարվի այն բալանսին, որը մեր տարիների փորձը թույլ է տալի, որ դա ասեն։ Հիմա մեր հաջորդական հանդիպումները տևել է, որ լինի արդեն, մենք կփաստենք, որ
Ես հորերը երբ որ փակվեն, երբ որ բերենք բալանսի ժամանակ թողենք բնությանը վերականգնվելու, մոնիտորինգից հետո նոր կարելի է խոսել հետագա ձգնաբուսները ինչ են օգտագործում, ինչ են օգտագործում եւ ինչ են անում։ Իսկ ինչ վերաբերում է այս համակարգին, դա ուղղորդելը ուղղակի ցանկություննա, որ այո լավ կլինի, որ Հայաստանի Հանրապետությունը կարնաստի։ Նախարարի մատնանշան ստանտեսությունը ի սկզբանե ստեղծվել է այլ նպատակի համար, իսկ ինչի ստեղծվել սա շահույթը հետապնդելու համար, այլ ստեղծվել է բնապահպան պանական խնդիր լուծելու համար եւ այստեղ եթե նույնիսկ է վնասով է աշխատում ընկերությունը, այդ վնասը արդարացված է, քանի որ մյուս կողմից բնապահպանական խնդիր է լուծում։ Իսկ Արարատյան դաշտավայրում տեղակայված տնտեսությունները ի սկզբանե հիմնադրվել են շահույթ ստանալու նպատակով եւ նրանց բացասական, հա, բալանսով աշխատանքը արդեն ուղղակի ազդեցություն կունենա երկրի տնտեսության վրա։ Ձկնաբուծական ընկերությունները իրենց անհամաձայնությունը եւ բողոքի ձայնը բարձրացնելու նպատակով մի շարք ակցիաներ կազմակերպեցին կառավարության եւ շրջակա միջավայրի նախարարության շենքերի մոտ։ Մենք այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության այս բլոկադայի վիճակով 20 թիվ կորոնա տենալով անցած տարի ճանապարհները փակ դինելով 6 տարի էս քան խնդրումներից հաճը ռուբլու կուրսով դեր պայմաններում 76.5 միլիարդ դրամից ու կեն կարտանը Հայաստանի Հանրապետությունը ինքնաբավ ենք պահում։ Հիշեք, աշխարհում սենց բան չկա, բոլոր խանութներում կենթանի ձուկը թարմ առողջ վիճակում վաճառվում է։ Մենք հիշեք, ցերը 365-24 ժամը գրաֆիկով կենթանի են կարտադրում։ Սա անասուն չի, որ գոմը փակես, գնաս քնես։ Մենք բոլոր ինչ կառավարությունը ուզել է այս քանի տարի, բազում տարի մենք արել ենք։ Այն պարագայում, որ մենք այս հիմնարկությունները ստեղծել ենք, որ մեզի 2000 թվականին երակաճյուղը համարվեց ձկնաբուծությունը։ Ես անձամ բարձագույնաբար տղար ուսումնասիրել եմ շուկան, իմ բիզնեսն եմ դրել երակաճյուղ համարելով։ Ասել եմ, սա երակաճյուղա պետությունը, ես Երևանի կենտրոնի տղա, գնացել եմ գյուղում ապրում եմ, իմ տնտեսությունը հիմնել եմ երկար տարիներ։ Պես տնտեսվարող չկա, որ այսօր վարկ չունենա։ Բոլոր տնտեսվարողների վարկերը այսօր գումարած 1 միլիարդ դոլարի է հասնում։ Պակեսմեք այսօր 40%-ը պակասեցնեն մարդ իրանց այդ հումքով, որը որ պլանավորել է, կապիտալ շինարարությունը արել, բազում վարկեր է վերցրել, որ իր հեռահար տարիների ընթացքում այդ կապիտալ շինարարությունը մարի, փագի, հետո էլ ինքը եկամուտ ստանա։ Մեկ էլ նշում ենք, որ մեր կարևոր հումքը, որ այսօր ջուրն է, փագում ենք եւ այնպես մեթոդ են առաջարկում, որ աշխարհը մտած մեթոդ գոյություն չունի։ Մեր Հայաստանի Հանրապետությունը այսօր 10,000 տոննա ամենաքիչը բալանս միս մսամթերքում ներկապային մեր տնտեսվարողների հիմնարկներ։ Մենք եթե այսօր մարաձուկ ենք դնում, այսինքն ես անցած տարվա կամ այս տարվա մարտ ամսի, որ մարաձուկ եմ դրել, ծնվելա, մեր պլանավորումը 2 տարի հետո վաճառքն է դա։ Ես իմ բիզնեսը տենց եմ կառավարում։ Փետրվարի 28-ի հանդիպումից հետո ոչ մի քննարկում չի եղել, բազում նամակներ են գրել։ Պարոն նախարար, պարոն վարչապետ, խնդրում ենք հանդիպեք մեզ, դուք լավ իրազեկված չեք, մենք ներկայացնենք ձեր խնդիրը։ Այսօր մեր կառավարությունը չթույլ պատկերացում ունի այս խնդրի վերաբերյալ։ Մենք առաջարկում ենք որոշման համակարգը բերեք փականային համակարգի, որ իդեալական նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար, փետրվար չաշխատի, մնա անդերքում։ Տիրազուր քորը բոլորը կոնսերվացեք, որ մենք ձգնաբուստերս տեսնելով, որ իրականում մի գրամ ջուր չկա, որ անիմաստ գնում է, հետո կանչեն մեզ, ասեն հարգել ես, գիտեք, տեսեք, այսքան արել ենք մենք, դուք ձեր արած արել եք, էլի չի վերականում, եկեք մի 5% եկեք պակասացնենք, որ ձեզ դժվարություններ չլինի։ Մենք էլ գնանք ընդհանուր այդ տարի գանք, էսի մեզ չի սազում, որ մենք եկել ենք, բայց մենք եկել ենք, ճարատված ենք, որտեղ մենք գիտեինք, որ առաջի քննարկումը նստած ամբոխը լսում է, Սիմիձյանն ասում է, պարոն Մինասյան, եկեք այսօր, էսի առաջի ընթերցման անցկացնենք, որ հաջորդ փուլում դնենք քվեարկության, դնենք հանձնաժողովային քննարկման, նոր հետո որոշենք ինչ ենք անում։ Այո, շատ ճիշտ է, առաջի լսում, տենց օրենք, առաջի լսում, քննարկում, ժողով եւ այլն։ Երեք միամիտ պատական տենում ենք, երկրորդ լսումով ամբողջական փանցա, օրենք ընդունվեց։ Նախարարը առաջին չի պատկերացնում, ի՞նչ է փակ համակարգը։ Ասում է, աշխարհում կա փակ համակարգ, դա խոսալու ձև չի։ Երկրորդը մեզ ուղարկում է Սևան, որ մենք տեսնենք փակ համակարգի իրանից ինչ է ներկայացնում, 30 միլիոն դոլար փող են դրել 200 լիտր ջրի վրա, մեր բոլորիս, այստեղ ձեզ միացրած քրտինքից, ու 10 տարի մինուսով աշխատում են, ամեն տարի 2 միլիոն դոլար էլի մեր քրտինքից տալիս են, որ իրենց աշխատավարձն 500,000 դոլար պարտքեն, այնտեղ լամպերը փոխեն ներսում, մինուսով 10 տարի էլի մեր քրտինքից մենք փոխում ենք, դա հիմա դա է մեզ առաջարկում։ Մարդիկ չեն պատկերացնում, ինչքան դիրազուրկ հորեր կա, հազարավոր լիտրներով փակենք,
տեսնենք օգու չի տալի, մնացած 75% հորերի վրա դնենք փականներ կամ ջրաչափեր, եթե ձմեռը ոռոգման կարիք չկա փետրվար ամսին, ինչու՞ն է ջրերը հոսում ոռոգման, դնենք ջրաչափեր 75% վրա, շեշտում 25% վրա դրած բոլորը ձկնաբույսներն են։ Մենք խափեցին, ասին դուք դրեք, կդնենք, մենք դրեցինք, հիմա ստիպեն մի հատ ուրիշ ջրաչափ դրեք, որ մենք կաբինետում տեսնենք ինչ ա կատարում։ Էլի տեսեք ինչ ա կատարում, բայց մնացած 75-ին էլ դրեք։ Խնդիրը սկսվել է 2022 թվականին ջրային օրենսգրքում փոփոխություն կատարելուց։ Դրանից հետո հունվար ամսին այս տարի եղավ ընդլայնված հանդիպում ձկնաբույսների և շրջակայմիջավայրի նախարարի մասնակցությամբ։ Որոշվեց, որ պետք է ստեղծվի միջ գերատեսչական աշխատանքային խումբ, որը կուսումնասիրի ոլորտը, ոլորտի խնդիրները և դրանից բխող արդեն օրենսդրական կարգավորումներ կկատարվեն։ Այդ միջ գերատեսչական հանձնաժողովի փոխարեն, չգիտենք ինչու, ստեղծվեց ընդհանրեն աշխատանքային խումբ շրջակայմիջավայրի նախարարության ձկնաբույսների կողմից, մեր պահանջով նաև ընդգրկվեց էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչներ, քանի որ ոլորտը անմիջապես կապված է էկոնոմիկայի հետ։ Եղել է մեկ հանդիպում աշխատանքային խմբի մակարդակով, որտեղ քննարկվել է, այսինքն ներկայացվել է ոլորտի ձեր ասած խնդիրները ամբողջությամբ։ Դրանից հետո, քանի որ մեր նախարարը և նախարարության որոշ ներկայացուցիչներ չէին պատկերացնում, իրենք էլ չէին պատկերացնում ինչի մասին է խնդիրը, մենք առաջարկեցինք, որ նախարարը անձամբ այցելի ձկնաբուծական տնտեսություններ, տեսնի ինչ պայմաններում, ինչ տեխնոլոգիաների կիրառմամբ այսօր ձկնաբուծությունը Հայաստանում, և որից հետո որ քննարկումները ավելի առարկայական դառնան։ Մարտ ամսին եղել է աշխատանքային այց ձկնաբուծական տնտեսություններ նախարարի գլխավորությամբ, այցելել ենք և խոշոր, և միջին, և մանր տնտեսություն, տեսել է ծավալները, հանդիպման ամփոփման ասես, որ խնդիրը հասկացավ, մնացած հարցերը արդեն աշխատանքային խմբով քննարկվեն, ու դրանից հետո աշխատանքային խումբը մինչ օրս որևէ քննարկում, որևէ հանդիպում չի ունեցել։ Մեր բազմաթիվ բանավոր, գրավոր հարցումներին ասում են, դե նախարարը զբաղված է միայն ձեր ոլորտը, չէ, մենք աշխատանքային կարգով այդ հարցը քննարկում ենք, ժողովուրդ լավ կլինի, կհանդիպենք, ու գալիս է կառավարություն, ներկայացնում են օրենքի փոփոխությունների նախագիծ, կառավարությունում զեկուցում է, որ դա քննարկվել է տնտեսվարողների հետ, ազգային ժողովում, եթե չեմ սխալվում, Մարտվիկ Մինասյանը հարց բարձրացրեց, ըստ փոփոխությունները շահագրգիռ կողմերի հետ քննարկվել են, թե ոչ, նախարարը պատասխանեց, բազմաթիվ անգամ քննարկվել են։ Հիմա մեր այստեղ հավաքի նպատակը հիմնականում այն է, որ նախարարը թող գա ու նա առաջի հերթին մատնանշեն անձանցում հետ, որ քննարկել է այդ փոփոխությունները, և երկրորդ թող նա ինքը գա պարզաբանի մեզ, թե ինչ է փակ շրջանառու համակարգը։ Ստիպում են մեզ անցնենք մի համակարգի, որը որ անիրագործելի է մեր պայմաններում։ Արարատյան դաշտում եղանակների տատանումները շատ է, չի լինի։ Մեր հետադարձ ջրերը բոլորը անցնում են նասոսնիներով։ Նասոսնիները քայքայված, քանդված վիճակում են։ Տիրազուրկ հորեր կա, մեր ֆինանսներով, մեր աջակցությամբ փակենք։ Մենք ո՞ս երկրի ճշտամին չենք, մենք էլ ենք ուզում, թող մեզ ասեն ինչի համար են ես 40%-ը փակում։ Խումբ ստեղծվեց, խոսացինք, հանդիպում կայացավ, որոշեցինք, որ խումբա ձևավորվելու։ Ձևավորվեց խումբը, բայց չաշխատեց։ Նախարարը ժամանակ չունի, 5-օր, 10-օր, անցավ 9 ամիս, հրատապ որոշում, 2 օրվա մեջ որոշում են 40% ու անցնում են փակ շրջանառու համակարգի։ Լարված իրավիճակը հարթելու նպատակով երկար սպասումներից հետո ձկնաբույսներից մի քանիսն ընդունեց նախարար Հակոբ Սիմիդյանը։ Մենք իրենք երկրորդ ընթերցման նախագիծ ենք, ջրային օրենսգրքում փոփոխություններ են կարևորում, սահմանվել է, որ հիմնական հաստատությունների մեջ պետք է ավելանա փակ շրջանառու համակարգ հաստատությունը, և երկրորդ կարգավորումն է 22 թվականի փոփոխությունների մեջ սահմանել ենք լիազորող նորմ, որը մեզ հնարավորություն կտա կարգը սահմանել, թե ինչա փակ շրջանառու համակարգը, ջրախնայող համակարգը։ Դուք օրերով հիշեցիք, մենք երբ ենք հանդիպել, և այդ հանդիպումների և այդ քննարկումների արդյունքում հա, որ մենք հիմա այդ թվում կարգ ենք ուզում սահմանենք, թե ինչ մեխանիզմով
պետքա ձկնաբուծարանները ջուրը ավելի արդյունավետ օգտագործեն։ 40%-ի մասին խոսակցությունը խոսակցությունն է, դրա վերաբերյալ իրավական կարգավորումը դեռ առջևում է։ Մենք հիմա, որ հավաքվել ենք ստեղ, քննարկում ենք այն, ինչ տեղի ունեցել երեք։ Ես դրագողին գիտեմ ինչ եմ ասել, դրագողը ինձ հարցրել է, ես էլ ընդհանուր պատկերացումները, իմ պատկերացումները կամ նախարարությունն եղած պատկերացումները ասել եմ, դրանք դեռևս իրավական իմաստով ուշ չունեն, ու երեք ինչ փոփոխություն եղել է, այդ 40%-ին չի վերաբերվում, երեկվա փոփոխությունը այն հնարավորությունն է, որ մենք հաջորդիվ քննարկենք, տեսնենք այդ փակ շրջանալու համակարգը, այդ ջրախնայող համակարգը որն է։ Գտնաբույսների մոտ մտահոգությունը այդ 40%-ը, որ ասում են, դա մենք ենթադրում ենք, որ հաջորդ քայլը, եթե ոչ այս պահին, լինելու է, այսինքն այդ համակարգի տեղադրումը, այն որ օրենսդրական կառավարությունը օգտվել է լիազորությամբ, որպեսզի սահմանի այդ քարքը, թե ինչ է, ինչ պիտի տեղադրվի և ոնց պիտի տեղադրվի, այսինքն մարդկանց մոտ մտավախությունը հետևյալն է, համակարգը տեղադրելուց հետո, կամ եթե մենք գանք այն հայտարարի, որ այդ համակարգերը օրինակ են ասում, արդեն իսկ տեղադրված է, որտեղ տարբեր տնտեսություններով դուք էլ տեսեք, որ տեղադրված են համակարգերը։ Արդյոք դրանից հետո չի բխելու օրենսդրական նախաձեռնություն այն մասին, որ 40%-ով պետք է պակասացնի ջրօգտագործման թույլտվության տրամադրված ծավալը։ Այդ երեկվա իրավական կարգավորումները ես երեկ կգնեմ, դա այն քննարկումների արդյունքում է որոշվել, որը ձեր հետ ենք ունեցել, և բազմաթիվ այլ քննարկումների, և իրավական տեսանկյունից երեկվա փոփոխություններով հնարավորություն ենք ստեղծել, որ ձկնաբուծարանները իմանան, այդ թվում ենք ձեր հետ քննարկելով, իմանան, ինչ է այդ փակ շրջանառու ջրախնայող համակարգը, որով այդ սպասվող օրենսդրական այդ կարգավորումով կսահմանեն։ Այդ քննարկումների ժամանակ իհարկե ձեր հետ քննարկենք ամեն ինչ։ Ջրային օրենսգրքում կատարված փոփոխությունների համաձայն 2024 թվականի հունվարի 1-ից Հայաստանի ձկնաբուծական տնտեսություններում պետք է ներդրվի ջրի շրջանառության փակ համակարգ։ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանի խոսքով այս միջոցառումն անդրաժեշտ է այն աղետալի իրավիճակի կարգավորման համար, որը ստեղծվել է Արարատյան դաշտի արտեզյան հորերի հետ, որոնք պայմանավորված են կլիմայի փոփոխությամբ և մարդու տնտեսական գործունեությամբ։ Փաթեթով նախատեսվում է նորմ սահմանել ջրօգտագործող ընկերությունների մոտ ջրի շրջանառության փակ համակարգի առկայության մասին։ Այսպիսով, Հայաստանի Հանրապետության կառավարությունը փորձ է ձեռնարկում առկա ռիսկերի առավել արդյունավետ կառավարման և խմելու ջրի պաշարների տնտեսման ուղղությամբ։ Մարդու գործունեության արդյունքում Արարատյան արտեզյան ավազանում ջրի զգալի դեֆիցիտ է առաջացել։ Արարատյան դաշտի ստորերկրյա ջրերի շահագործման պաշարի մեծությունը ավելի քան 15%-ով պակաս է ստորերկրյա ջրերի տարեկան թույլատրելիք օգտագործումից։ Հանդիպումից բավարարված չենք, նախարարը իր խոսքում սկզբում նշեց, որ մենք սխալ ենք հասկացել օրենքի իմաստը, այսինքն ջուր փակելու մասին խոսք չկա, ջրի ծավալ նվազեցնելու խոսք չկա, սակայն ես անձամբ երկու ենթատեքստով տարբեր հարց եմ տվել, նպատակը որն է այդ համակարգ տեղադրելու, եթե ջուրը պիտի խնայվի, այսինքն 40%-ով հետ բերվի նույն տնտեսություն, տնտեսական աճ գրանցվի դրան համապատասխան, բայց եթե ընդերքից պիտի ջրառը շարունակվի նույն ծավալով, ապա դրա ջրախնայողությունը որն է լինելու, ես դրա պատասխանը չստացա, որևէ երաշխիք նախարարը մեզ չտվեց, որ հետագայում որևէ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես չի գալու ջրօգտագործման ֆիլտրության ծավալները պակասեցնելու վերաբերյալ։ Մի դրական բան այն էր, որ խոստացա, որ եկող շաբաթվանից վերսկսվի խմբի աշխատանքները, և ինչպես ասել, կառավարությունը պետք է որոշում կայացնի այդ փակ համակարգի տեղադրման կարգը, տեխնիկական պայմանները սահմանելու մասին, որը որ խոստացել են մեզ հետ քննարկել։ Ըստ շրջակա միջավայրի նախարարության տվյալների Արարատյան արտեզյան ավազանի ինքնավերականգնվող պաշարը տարեկան կազմում է 1.1 միլիարդ մետր խորանարդ։ Տրամադրված ջրօգտագործման թույլտվությունների ծավալը կազմում է 1.92 միլիարդ մետր խորանարդ, իսկ փաստացի ջրառը կազմում է 1.6 միլիարդ մետր խորանարդ։ Նշված վիճակագրական տվյալների ուսումնասիրության արդյունքում պարզվում է, որ շուրջ 500 միլիոն մետր խորանարդ ջուրն օգտագործվում է առանց թույլտվության, այսինքն ապօրինի։
Շուրջ 10 տարի ձկնաբույսները բարձրաձայնում են այս խնդրի մասին, սակայն լիազոր մարմնի կողմից այն կարծես թե անտեսվում է եւ ջրի խնայողության ամենահարմար թիրախը դառնում է ձկնաբուծությունը։ Հանդիպան ընթացքում որոշվեց աշխատանքային խումբ ձևավորել եւ միասին սկսել աշխատել։ Հավաքվել են քննարկելու ջրային օրենսգրքով սահմանված փակ շրջանառու համակարգի գամարածն դաշտավարում ձկնարտադրողների դեպքում ջրախնայող համակարգի կարգի քննարկմանը 2016 թվականին USAID-ի կողմից Գատո ծրագրի շրջանակում մենք ուսումնասիրություն ունենք, որը արձանագրում է Արարատյան դաշտի ստորերկրյա ջրերի օրինական եւ ապօրինի օգտագործման քանակը, ինչպես տեսնում եք, դա տարեկան կտրվածքով 1 միլիարդ 600 միլիոն խորանավ մետր ջուր է, որից 50%-ը ձկնաբուծարաններն են օգտագործում։ Հաջորդ տողով դուք տեսնում եք 2016 թվականի մեր ջրօգտագործման թույլտվություններով մեր ունեցած տվյալները, ինչպես տեսնում եք, այդ ժամանակ ջրօգտագործողները միասին տարեկան օգտագործել են 640 միլիոն մետր խորանարդ, ձկնաբուծարանները կազմել են 535 միլիոն կամ դրա 85%-ը։ Ես ձկնաբուծարանները ստեղ առանձնացված եմ, որովհետև մենք իրանց գործունեության վերաբերյալ կարգն ենք քննարկում։ Երրորդ տողով արդեն 2022 թվականի տվյալներն եք տեսնում, օրինական, այսինքն շրջակայական միջավայրի նախարարության կողմից տրված ջրօգտագործման թույլտվությունների շուրջ 1 միլիարդ 100 միլիոն մետր խորանարդ ջրի մասին է խոսքը, իսկ ձկնաբուծարանները այդ թվականակի մեջ 850 միլիոնն են կազմում կամ 75%-ը։ Հաջորդ էջով դուք տեսնում եք մեր 4 դիտակետի տվյալները, որոնք ըստ էության փաստում են, որ տարիներ 2010 թվականից հա մենք այդպես ենք, չէ՞, բանը գրաֆիկը կազմել, ինչպես տեսնում եք, որ վերջնարդյունքում մենք վատ պատկեր ունենք, այսինքն գնալով նվազում ենք եւ շահագործումը մեծանում է։ Այս էջով եւ հաջորդ էջով տեսնում եք 2023 թվականի մեր կատարած գույքագրման աշխատանքների արդյունքները, կարմիրով սա Արարատի մարզն է, կարմիրով նշածն է, դրանք ապօրինի ջրօգտագործումներն են, սա Արարատի մարզ, սա Արմավիրի մարզ։ Ես ընդհանուր հանրագումարը ասեմ, խոսքը գնում է 969 ապօրինի ջրօգտագործողների մասին։ Մենք Արարատյան դաշտավայրում ստորերկրյա ջրերի առհասարակ օգտագործողների մասով, մասնավորապես ապօրինի օգտագործողների մասով ինչ աշխատանքներ ենք իրականացնում, իհարկե տվյալները ամփոփված են, մենք դասակարգում ենք իրականացնում եւ մինչեւ հունվար ամսի ավարտը մենք նաեւ ըստ առաջնահերթությունների կդասակարգենք եւ իհարկե կոնսերվացման եւ լուծարման գործընթացը կսկսենք։ Մենք նախատեսում ենք, որ մեր ջրօգտագործման թույլտվություններով ստորերկրյա ջրերի օգտագործումը ձկնաբուծարանների դեպքում կկրճատենք 40%-ով, բայց իհարկե մենք հեսա այս հաջորդ սայկով կներկայացնեմ, բայց այստեղ թույլ տվեք ասել, որ դրա արդյունքում որևէ ձկնաբուծարան, որևէ ջրի պակաս չի ունենալու, այսինքն եթե իրանք հիմա ունեն X չափի, այս փոփոխություններից հետո էլ իրանք ունենան նույն չափ ջուր։ Ասացիս պատկերը սա է, մենք առաջի տողով, ինչպես տեսնում եք, մենք նաև թվերը այնպես ենք մի դեպքով
ներկայացրել, որ ավելի բարձ լինի, այսինքն առաջի տողով ցույց ենք տալ, եթե որևէ ձկնաբուծարան ունի վարկյանում 1500 լիտր վարկյան ջուր և նրա ավազաններում ըստ էության հավասարաչափ բաշխված է այդ ջրի քանակը, վերջնարդյունքում ամբողջությամբ ըստ էության մենք այդ ջուրը կորցնում ենք։ Հաջորդ տողով, ինչպես տեսնում եք, մենք ինչ ենք ասում, ասում ենք մենք 1500 լիտրը հորից, ստորերկրյա հորից կկրճատենք 40%-ով, բայց դրա արդյունքում ձեր ավազաններում ջուրը չի պակասի, դուք կունենաք նույն չափ ջուր, քանի որ վերջն արդյունքում 40% ջուր դուք հետ կմղեք ձեր ավազաններ։ Մենք նաև ներկայացնում ենք, թե ձկնարտադրողները, օրինակ կառավարության ո՞ր աջակցությունից կարողանան օգտվել, որ տեխնիկայի կամ տեխնոլոգիայի ներդնումը իրանց համար կլինի ջուրին և ավելի հեշտ։ Ավելին, մեր կողմից ասում ենք, որ եթե ձկնարտադրողները սկսեն ջրախնայող ցիկլով աշխատել, մենք նրանց ճթների ժամկետը ըստ էության ջրային օրենսգրքով սահմանված ամենաբարձր 5 տարի ժամկետով կտրամադրենք։ Սա էլ թե ինչ հնարավորություններ կան այդ թվում կառավարության կողմից որպես աջակցություն, որից կարան մեր գործընկերները օգտվեն։ Մենք հիմա գտնվում ենք մի սահմանագծի վրա, որ եթե մենք Արարատյան դաշտի ստորերկրյա ջրերը վերականգնվող չդարձնենք, մենք մի օր կկանգնենք աղետի առաջ։ Եթե դուք չեք ավարտել ձկնաբուծարաններում 40%-ը կրճատելով, դուք դիրազուր քորերի ջուրն եք ավելացնում, ընդերքը վերականգնելու խնդիր չեք լուծում։ Հիմա եթե դուք այդ 700 դիրազուր քորերի աշխատանքը դեռ չեք ավարտել, 969 ավելի լավ 969, եթե դուք չեք ավարտել 40% կրճատելով, դուք ավելացնում եք տիրազուրկ հորերի անիմաստ թափվող քանակը։ Եթե մենք Արմավիրի և Արարատի մարզերի բոլոր ետապորինի գույքագրած հորերը լուծարենք կամ կոնսերվացնենք, մենք վարկյանում 3000 լիտր ենք խնայելու, 3000 լիտր։ Այն առաջարկը, որ մենք ձեզ անում ենք, դրա արդյունքում մենք խնայենք վարկյանում 11000 լիտր։ Եվ դուք ճիշտ եք ասում, որ եթե մենք հիմա պաշարները սկսենք վերականգնել, այն հորերը, որոնք ցամաքել են, կսկսեն ինքնաշատրվանել, բայց մենք դրան զուգահեռ կանենք մեր կոնսերվացման և լուծարման աշխատանքները, և այդ հորերն էլ ուղղակի չեն ինքնաշատրվանի և ջրի կորուստ չեն ունենա։ Ձեր հարցի պատասխանը հետևյալն է, որ մենք ապորինի օգտագործվող հորերը ըստ արդեն ասեցի, ըստ առաջնահերթությունների մինչև հունվար ամսվա ավարտ կկազմենք, և օրինակ մենք հիմա եթե Արմավիրի մարզում լիքը հորեր ունենք, որոնք ցամաքել են ուղղակի, այդ հորերը սկզբից չեն կոնսերվացնի կամ լուծարի, կգնանք ապորինի այն հորերը, որոնք ինքնաշատրվանող են։ Եվ իհարկե առաջնահերթությունները նաև կախված կլինեն ջրօգտագործման նպատակի և նման հանգամանքների հետ։ Պարոն նախարար, հաստացի վերականգնվող պաշարը կազմում է 1 միլիարդ խորանարդ մետր, ջրօգտագործման թույլտվությունները բոլոր ոլորտներով 1,92 միլիոն, այսինքն ունենք մենք դրական տարբերություն այս դեպքում, և կապված ԳԱՏՕ-ի ուսումնասիրության հետ, թեպետ մենք գրության մեջ նշված է, որ նախարարությունը փաստացի ջրարի վերաբերյալ տվյալներ չի տիրապետում, բայց ըստ ԳԱՏՕ-ի տվյալների 1,6 միլիարդ է, այսինքն մենք ունենք շուրջ 500 միլիոնից ավել ապորինի ջրօգտագործում, և դա այն 3000 լիտրը չէ վարկյանում, որ դուք նշեցիք ձեր խոսքում, դա իրականում շատ ավելի մեծ թվի մասին է խոսքը, ես ըստ թվերի եմ խոսում։ Եթե 969 հորը մենք հենց վաղը կարողանանք միանգամից բոլորը
փակենք, մենք վարկյանում 3000 լիտր կխնայենք։ Եթե մենք մեր առաջարկը, որ ձեզ անում ենք, ասենք ջուր չեք կորցնում, բայց 40% ջուրը հետ բերեք կրկին օգտագործեք, մենք կխնայենք վարկյանում 11000 լիտր ջուր, այսինքն 3-6 անգամ ավել։ Թվերի հետ կապված լավ կներես ընդհանուր թվերը, ոչ թե ներկայացվել միայն ձկնաբուծության մասով, այլ նաև մյուս ջրօգտագործողների մասով, մենք բոլորս հասկանում ենք, որ ավազանի այսպես ասած արյուծի բաժինը, հա, բաժինը ընկել ձկնաբույսերին, բայց դա ինքնանպատակ չէ, դա կոնկրետ տնտեսական գործունեության ճյուղ է իրականացնում և տնտեսության մեջ ճանաչվել է գերակաճյուղ դեռևս 2000-ական թվականներին։ Այսպիսով, երբ որ մենք մամուլի հասարակության առաջ ներկայացնում ենք այս թվերը, սովորական քաղաքացու մոտ միսի տպավորություն է առաջանում, որ իրականում ձկնաբույսները այդ նխամելու ջրի պաշարները սենց վատնում են։ Նախ պիտի սկսեն դրանից, ես դեպի հակադարձում, դա խմելու ջուր չի, ճիշտ է, ինքը քաղցրահամ ջուր է, բայց տեխնիկական ջուր է, դա խմելու ջուր չի, եթե ինքը լիներ խմելու ջուր, թող մեկ իզ բացատրի, թե մասից քաղաքում ինչու համար են գարմ ջուր վաճառում կոպեկով ապարատները, եթե նույն ջուրը այնտեղ իստեղ շատ օրվանող կա, մարդիկ կարող են իրենց տներից, չգիտեմ, սովորական սակագնով օգտվել և այլ, ասած դա չի, դա ուղղակի հայտարարության համար։ Մենք ունենք ջրօգտագործող խոշոր նաև, ոչ այդքան, բայց ջրային կոմիտեն, հա, իդեմս ոռոգման նպատակով, որ տրամադրվում է ջոերին, ջոմերին ոռոգման նպատակով։ Մենք չունենք իրենց վերաբերյալ ցուցանիշները, չունենք իրենց, նաև ես վստահ եմ, որ այդ գույքագրված Տիրազուր Կապուլինի հորիչը անորդով կա նաև հենց ջոերը, ջոմերը ոռոգման նպատակով, դա երևի ձանիս լավ գիտեք, չունենք ընդեղի եղած հորատանցքերի ֆիզիկական դրության մասին տեղեկություններ, համենայն դեպս մենք փականային ռեժիմ բոլորը ունեն թե ոչ, ջրաչափեր բոլորը ունեն թե ոչ, քանի որ մենք ի սկզբանե, երբ որ խոսում ենք ջրախնայողության մասին, մենք մի փուլով էլ անցանք, որ պետք է տեղադրվեն առցանց հոսկաչափեր, և դա մենք ընդունեցինք առանց վարանելու, ասացինք, այո, մենք տեղադրենք, եթե դա նպաստավոր պայմանները ստեղծելու դերքը վերականգնելու համար, մենք դեռ ոչ մի առարկություն չունենք։ Ասացի իմաստը նաև, պան նախարար, որ այս քննարկմանը լավ կլիներ, ներգրաված լինեի ոչ միայն ձկնաբույսները, այլև ավազանից օգտվող բոլոր ջրօգտագործողները և ամեն մենքը իր օգտագործած ջրի մասով, իր պատասխանատվության չափով, ինքը իր կարծիքը հայտնելու հնարավորություն ունենար և այլ և այլ։ Հիմա հաջորդ դիտարկումս, որը վերաբերում է կոնկրետ փակ համակարգին, որը թեպետ ասեմ, որ դուք ազգային ժողովում, երբ որ ժային օրենսգրքի փոփոխություն էր քննարկվում, այդ արեցիք, որ այս օրենսդրության փոփոխությունը հնարավորություն է տալու կառավարությանը, իդեմ շրջակա միջավայրի նախարարությանը, տնտեսվարողների հետ համատեղ մշակել փակ շրջանառու համակարգ։ Նմանատիպ հայտարարություն դուք արեցիք նաև նոյեմբերի 22-ին այստեղ, երբ որ մենք բողոքի ակցիա ունեցանք, սակայն դեկտեմբերի 11-ին կարգը դրվեց հանրային քննարկման, դա ուղղակի հայտարարության համար եմ ասում, մենք կարգի մշակմանը չենք մասնակցել, կարգը մշակվել է առանց մեզ, սակայն մենք էլի պատրաստ ենք քննարկել դա, ունենք են, ինչ ունենք, էլի ասում եմ։ Մենք խոսում ենք 40% ջուրը հետ վերադարձնելու մասին, բայց մենք միշտ խոսում ենք համակարգի մասին, մենք մոռանում ենք, որ այդ համակարգի մեջ ապրում է կենդանի օրգանիզմ։ Կա անասնաբուժական մասով կարգը մշակելուց հիշում մասնագետներ, չգիտեմ, կարծիք, եզրակացություն, որ հաշվի է առնվել, այսինքն այդ 40%-ը, որ գա հետ, ինչպիսի ազդեցություն է թողելու ձկան վրա, ձկան աճի վրա, ձկան որակի վրա, և արդյոք դա, չգիտեմ, վնասակար չլինելու, հետագայում կենցաղում օգտագործելու մարդի կյանքին և առողջությանը։ Սկզբից էլ խոսքը սկսելուց, հենց այս սայիկի վրա կենտրոնանալուց, ասեցի ձկնաբուծարանների մասին առանձին, քանի որ իրանց կարգն են քննարկում, այսինքն մյուս ջրօգտագործողների վերաբերյալ, ես կարծում եմ, որ մեր գործընկերների մոտ տվյալները կա, եթե չկա, այսինքն ձեռի տակ չկա, մենք մյուսների մասով էլ
կարանք ներկայացնենք, բայց ստեղ արդեն այս թվերը ինքը բավականին խոսում է։ Վերջի դիտարկումը կապված թե շրջանառու համակարգի արդյունքում արտադրանքի որակի հետ ինչ կարա լինի, երկրություն իմ համար կրկին շատ տարօրինակ է ձեր հարցը լսել, որովհետև մեր խնդիրը, շրջակա միջավայրի նախարարության խնդիրը, կառավարության խնդիրը տնտեսվարողին ապահովել այն օրինական ռեսուրսներով, որը հասանելի է, այդ թվում խթանիչ գործիքներ դնել, որ տնտեսվարողը կարողանա ադապտացնի։ Սննդի արդեն որակի մասով ներողություն, բայց դա տնտեսվարողի պարտականությունն է։ Դուք նոր ասեցիք, ինչ վնասներ կտա, հիմա զարմանում եմ, մենք ասում ենք, ինչ վնասներ կտա, ինչը ձեզ խանգարի, ասենք, այդ մեթոդով, ինչը որ դուք ներկայացնում եք հիմա 40%, նոր դուք հարցրեցիք, չէ՞, որ ինչ վնասներ կտա, ասենք, ձեր գործունեությանը, ինչ ազդեցություն կտա, մենք ասում ենք, դուք այդ որ մշակել եք, ինչ որ մի համեմատություն արել եք, որ մենք հիմա իմանանք, ասենք, կա թե չկա, դուք զարմանում եք, նաև զարմացաք մեր վերջի հանդիպմանը, ասեցիք, ով է 40% ջրի համար, դուք խեք հավաքվեժող, դե զարմանում եմ, ինչ 40%-ի մասին է խոսքը, նոր դուք ասում եք 40%, մենք բարախաղով չենք զբաղվում, նախորդ մեր հանդիպմանը, դուք ինձ 40%-ի մասին ասել եք, որ ես լրագրողին դրա մասին խոսել եմ, ասել եմ, այո, ես տեսակետ եմ հայտնել, բայց հիմա, քանի որ կարգը, մենք չենք մշակի ամբողջությամբ, այն պահին, երբ մշակված կլինի, կխոսեք մշակված կարգի մասին, քանի որ այն ժամանակ խոսք էր գնում, որ մենք ինչ-որ 40%-ից զրկելու ենք որևէ ջրօգտագործողի, այո, ես ասում եի, կարգը կլինի, այդ ժամանակ ձեզ կներկայացնեմ։ Քանի որ ազգային ժողովում մենք ասեցին, որ քննարկել են, բոլորը գոհ են, բոլորը ուզում են, մեր հետ ոչ մեկ չի քննարկել։ Հիմա դուք ասում եք, մենք ասենք գցենք, հետո քննարկենք, որ չասենք մենք ձեր բաժնի իրար հարցերի, մենք ինչ ենք անում, դուք ինչ։ Ես մի փոքր խնդրանքով ընդամենը առաջարկեմ, որոշումը ձերն է, եթե կարելի է մի քանի ամսով, 3-6 ամսով կասեցրեք, օրինակ, նստենք քննարկենք, հիմա 5 րոպեում, ոչ կիմանանք ով այս լիցենզիան տվել, ով է չապել, երբ է չապել, ես պրոստը խնդրանք, ես տեղ ներկայացնում ձկնաբույսներին ու ամենի նազդության բոլորիդ ասում եմ, մեր երկրի շայրը իմ տան շայրից վերևում դրել, Սարկյանքում, ապրում ենք, կտեսնենք, խոսքեր չընդնենք, հակել եմ, չրեր, 6-ը ճղել թափել եմ, որ իմացել եմ կարիքը կա, բայց հիմա ժողովուրդը, արեք դնենք երկրի շահը առաջի հերթ։ Այն պահին, երբ կարգը ամբողջական է, եւ այդ թվում կարգի շրջանակում մենք շահագրգիռ մեր գերատեսչությունները, մյուս գործընկերների կարծիքները հավաքագրել ենք, պահներ ցերեկ քննարկելու։ Հիմա հունվարի 1-ին այս մարտի քննի առաջ են կանգնելու։ Հիմա այս հարցը բազմակողմանի վերլուծության կարիք ունի, թե էկոնոմիկայի նախարարությանը, թե ձեր, թե ուրիշ էլի այդ անասնաբուժական եւ այլն, մարդիկ ունեն օբյեկտիվ մտավախություններ եւ այդ մտավախությունները հաշվի չառնել եւ այդ կիրառել այս ոլորտում ամբողջ գյուղատնտեսության մեջ եւ գերակայ եւ միակ աճ արձանագրած ոլորտն է, որ արտահանման է միտված է, մի բան ընդունենք, որից պետք է դուժի ոլորտը եւ բազմաթիվ ընկերություններ գնաս ընկածման ու խնդիրներ ունենա, ես չեմ համարում, որ որևիցե մի կողմ դա պետք է ամեն ինչը տենց հապճեպ ինչ-որ մի բան անենք ու գնանք առաջ, չէ, պետք էլի պետք է օրերով էլ քննարկենք այս հարցը բոլոր շահագրգիռ կողմերի եւ հարցին օբյեկտիվ լուծում տան, որ տնտեսվարողները չտուժեն։ Եթե չեմ սխալվում, նաև պետք է գնի արմով խնդիր կա, չէ, ինքնարժեքի եւ այլ, որ մրցունակ կլինի, որ թուրքական ձուկը այսօր ռուսական շուկայում առանց այն էլ էժանա, մի հատ էլ այս լրացուցիչի անց համար բերադարը եւ այդ շուկան ընդհանրապես կորսի, ու սենց բազմաթիվ խնդիրներ կա, այս խնդիրները չքննարկել, հապճեպ որոշումներ ընդունել, սա նորից ամ ոլորտը տանելու է հակման, եւ մենք այսօր պետք է ժամերով էլ նստենք, քննարկենք, պարոն Սիմիտյան, եւ կարողանանք ճիշտ լուծումներ գտնենք։ Ոչ պետք չի կենտրոնանում, թե մենք ինչ առաջարկենք, կարևորն է,
ես կուզենայի այդ առաջարկների մեջ վերջո ֆիքսենք երկու կարևոր բան, որ մենք ձկնարտադրողներին առաջարկում ենք։ Մեկը, որ իրանք ըստ էության ջրի կորուստ չեն ունենում, երկրորդը, որ մենք առաջարկում ենք, որ եթե իրանք վերանային իրանց ճտները, մենք իրանց կտանք 5 տարվա թույլտվությամբ, այդ թվում իրանց օժանդակելով, որ իրանք կարողանան, եթե վարկային որոշակի ինչ-որ գործառույթներ ունեն, որոնց համար ժամկետներ են պետք, նաև այս հնարավորությունն ենք բացում, այսինքն որևէ լուծում առաջարկելուց հետո էլ բոլոր հնարավորությունները առաջարկում ենք, որ հնարավորինս էլ եմ ասում, ադապտացիան իրավիճակի դյուրին լինի։ Ես սա հայտարարություն է, ազգային ժողովի այս օրենքը քննարկման ժամանակ է, թե ես, թե իմ գործընկերները մեր մտավախությանը հայտնել ենք, որ ինչ օրենք եք ընդունում, արդյոք ես ձեր ընդունած օրենքը վաղ մյուսօր ես ոլորտը չի տանի փակման։ Այն բոլոր մտավախությունները, որ ունեինք, այսօր այդ բոլոր մտավախությունները ոչ միայն փարատվում, այլ ընդհակառակը հաստատվում է։ Իրանք ինչ ասեցին ազգային ժողովի մասին, ինձ համար ապշեցուցիչ մի բան ասեցին, ասին մենք մի հատ օրենքը ընդունենք, դակ ենք ես որոշում, հետո կմտածենք, թե ոնց ենք էսի այս օրենքը ոնց ենք օգտագործում, ինչ ձևով ենք օգտագործում, կարգը ոնց ենք սահմանում։ Եվ այսօր փաստացի ականատես է եղանք նաև ձեր հարցինի պատասխան, որ ասցիք մի հատ օրինակ կարող եք բերել Հայաստանի Հանրապետությունում մի տնտեսություն, որ աշխատում է փակ շրջանառու համակարգով, և դա իր արդյունքները տվելը, տեսեք, որ մի հատ օրինակ չկարողացավ նախարարը ասի, մոտ 70% ջրի կորուստ կա, այդ բոլորը չեն, այդ ուղղությամբ աշխատանք չի արվում, այդ հորերը չեն կոնսերվացվում, փականեր չեն դրվում, բայց այսօր եկել են ձկնաբույսների, ստիպում են մի համակարգ ներդնել, որ այդ համակարգից իրանք էլ տեղյակ չեն։ Մարդիկ վարկեր են վեկալել, վերցրել, հազարավոր դոլարների ներդրում են կատարել, իրենց գույքն են գրավի տակ դրել, մարդկանց մոտ տպավորություն կա, թե մի քանի խոշոր ձկնաբույսների հարցն է, ոչ, այս ոլորտում մանր կա, միջին կա, խոշոր կա, ես այստեղ հարավոր մարդիկ եմ տեսել, որոնք իրենց ընտանիքներով են զբաղված այդ գործում, այսինքն կին, երեխա, ընտանիքի մեծ, ամբողջ ընտանիքով զբաղվում են այդ գործով, և նորից եմ կրկնում, սա ինչ-որ մեկի շահերը պաշտպանելու, ինչ-որ մի անձի շահերը պաշտպանելու խնդիր չէ, սա ոլորտը պահելու հարցն է, և միջև վերջ ձկնաբույսների հետ միասին պետք է պայքարենք, միջև վերջ տանենք այս ամենը, որ նորից եմ կրկնում, այդ կրախի առաջ չկանգնի։ 2023 թվականի դեկտեմբերի 28-ին հրապարակվեց կառավարության համար 2305 N հորատանցքի միջոցով ստորերկրաքաղցրահամ ջրերի օգտագործում իրականացնող ձկնաբուծարաններում փակ շրջանառու համակարգի ներդրման կարգը սահմանելու որոշումը։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքի 37.3 հոդվածի 5-րդ մասով, Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է. Առաջին, սահմանել հորատանցքի միջոցով ստորերկրաքաղցրահամ ջրերի օգտագործում իրականացնող ձկնաբուծարաններում փակ շրջանառու համակարգի ներդրման կարգը համաձայն հավելվածի։ Երկրորդ, սույն որոշումն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակմանը հաջորդող օրվանից, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Օրատանցքի միջոցով ստորերկրաքաղցրահամ ջրերի օգտագործում իրականացնող ձկնաբուծարաններում փակ շրջանառու համակարգի ներդրման համար 1. Սույն կարգով օգտագործվում են օրատանցքի միջոցով ստորերկրաքաղցրահամ ջրերի օգտագործում իրականացնող ձկնաբուծարանների գործունեության հետևանքով ստորերկրա ջրային ռեսուրսների, ջրային հաշվեկշռի հավասարակշռության վերականգնման և պահպանման նպատակով փակ շրջանառու համակարգի ներդրման հետ կապված հարաբերությունները։ Փակ շրջանառու համակարգ՝ ջրախնայող համակարգ, որը կապահովի ձկնաբուծարանի ելքային ջրերի նվազան 40%-ի մաքրումից հետո կրկին օգտագործումը նույն ձկնաբուծարանի նույն ավազաններում, հորատանցքից իրականացնելով ջրօգտագործման թույլտվությամբ սահմանված ջրարի ծավալի առավելագույնը 60%-ի չափով ջրար և ապահովելով ձկնաբուծարանի մուտքային ջրերի առնվազն 40% ջրախնայողություն։ Ջրօգտագործման թույլտվությամբ սահմանված ջրարի ծավալի առավելագույնը 60%-ի օգտագործումը չի առաջացնի ձկնաբուծարանի արտադրողականության կրճատում։ Ձկնաբուծարանի ելքային ջրերի առնվազն 40%-ը մաքրումից հետո կրկին օգտագործվելու է նույն ձկնաբուծարանի նույն ավազաններում, ապահովելով միջև այդ ջրօգտագործման թույլտվությամբ սահմանված ջրարի ծավալի 100%-ը։ Փակ շրջանառու համակարգի ներդրման ժամանակ ձկնաբուծարանի ելքային ջրերի առնվազն 40%-ը մաքրումից հետո հարստացվում է թթվածնով և վերադարձվում է կրկնակի օգտագործման։ Փակ շրջանառու համակարգի ձեռքբերման, տեղադրման, շահագործման և սպասարկման ծախսերը կատարում են ջրօգտագործողներն իրենց միջոցների հաշվին կամ պետական օժանդակության ծրագրերի միջոցով։
6-րդ. Ջրօգտագործողը թղթային կամ էլեկտրոնային եղանակով ջրային ռեսուրսների կառավարման եւ պահպանության մարմին է ներկայացնում փակ շրջանառու համակարգի տեղադրման եւ շահագործման վերաբերյալ տեղեկատվություն, մասնավորապես ջրի մաքրման, թթվածնով հարստացման եւ կրկնակի օգտագործման համակարգի տեղադրված լինելու վերաբերյալ, ոչ ուշ, քան մինչեւ 2024 թվականի մարտի 1-ը. 7-րդ. Ջրօգտագործողի կողմից տրամադրված տեղեկատվության հիման վրա ջրավազանային կառավարման տարածքային մարմինների կողմից իրականացվում է ջրային ռեսուրսների պահպանության փաստացի վիճակի մոնիտորինգ համաձայն Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքի պահանջների. 8-րդ. Փակ շրջանառու համակարգի պահպանության եւ անխափան աշխատանքի ապահովման պատասխանատվությունը կրում է ջրօգտագործողը. 9-րդ. Ձկնաբուծարանների կողմից առանց փակ շրջանառու համակարգի հորատանցքի միջոցով ստորերկրյա քաղցրահամ ջրերից ջրօգտագործում իրականացնողներն առաջացնում է պատասխանատվություն օրենքով սահմանված կարգով։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան. Ձկնաբույսների բոլոր ակցիաները, առաջարկած լուծումները այդպես էլ չընդունվեցին ոլորտը համակարգող շրջակա միջավայրի նախարարության կողմից։ Նրանք փորձեցին նաև հանդիպել փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի կամ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, բայց անարդյունք։